Թալինի մանկական գեղարվեստի դպրոցը համայնքի մշակութային կյանքի կարևոր կրթօջախներից է, որտեղ 6-ից մինչև 18 տարեկան երեխաներն ու պատանիները հնարավորություն ունեն բացահայտելու և զարգացնելու իրենց ստեղծագործական կարողությունները։ Դպրոցում ուսումը տևում է 7 տարի։ Դպրոցի ուսումնակարգը ներառում է մի քանի հիմնական ուղղություններ։ Առաջին՝ նկարչություն։ Սովորողներն ուսումնասիրում են գծանկար, գունանկար, կոմպոզիցիա, գրաֆիկա, կտավի աշխատանք և տարբեր տեխնիկաներ։ Երկրորդ՝ դեկորատիվ կիրառական արվեստ, գոբելեն, կոլաժ, ձեռագործ ստեղծագործական աշխատանքներ։ Քանդակագործություն։ Աշակերտները ստեղծագործում են կավով, պլաստիլինով և սովորում են եռաչափ ձևերի կառուցման հիմունքներ։ Տարիների ընթացքում դպրոցը պարբերաբար կազմակերպում է ցուցահանդեսներ, որտեղ ներկայացնում են սաների ստեղծագործությունները։ Շատ շրջանավարտներ հետագայում ընդունվում են արվեստի բարձրագույն ուսումնական հաստատություններ և դառնում գործող արվեստագետներ։ Թալինի գեղարվեստի դպրոցը ոչ միայն ուսմունք ստանալու վայր է, այլ նաև արվեստով շնչող ստեղծագործական համայնք, որտեղ յուրաքանչյուր երեխա հնարավորություն ունի գտնելու իր ներուժը, վստահ քայլերով առաջ գնալու արվեստի աշխարհում և ձևավորելու սեփական ձեռագրով ապագան։